Հնդկական զենքերը գրեթե 1 ամիս է Հայաստանում են։ Չորեքշաբթի է Indian Defense Research Wing-ը գրել, որ 155 մմ-անոց 6 հաուբից է Հայաստանը ստացել Հնդկաստանից։ Այդ տեղեկությունը Bharat Forge ընկերության ղեկավար Բաբու Կալյանին է հայտնել։ Հայկական կողմը չի հաստատում, ոչ էլ հերքում է տեղեկությունը։ Ըստ այդ աղբյուրի, Հնդկաստանը իր համակարգում արդեն այդ նոր տեխնիկան չի գործածել եւ Հայաստանին է առաջին դրամատրում այդպիսի տեխնիկան եւ Հայաստանի կողմից այդ տեխնիկան փորձարկվել է եւ հաջող արդյունքների է հասել։ Ատաքսանունը շատ բան չի ասում ռազմական փորձագետներին։ Դրանք երբևէ չկիրառված հաուբիցներ են, բայց բաց աղբյուրներում հասանելի է զինատեսակի մարտավարատեխնիկական բնութագիրը։ Զենքերի մասին հայտնի է, որ իրենք համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր են տարբեր հեռահարության, որոնք լուծում են տարբեր խնդիրներ մարտի դաշտում տարբեր հեռարարության վրա։ Երկարամյա դիվանագիտական աշխատանքի արդյունք է հայ-հնդկական ռազմական համագործակցությունը, նկատում է միջազգային ագետ Արարատ Կոստանյանը։ Հնդկաստանն էլ իր շահն ունի այստեղ զենքեր ուղարկելով։ Այդպես Նյու Դելին պատասխանում է թուրք-պակիստանյան տանդեմին։ Հնդկաստանի այս տարածաշրջանում հայտնվելը եւ այս կոնֆլիկտին ուրեմն սադարելով կամ Հայաստանը համարելով իր դաշնակից, ես կարծում եմ, որ դա բնականաբար դրական արձագանք կունենա եւ որոշ չափով կզսպի նաեւ Թուրքիա եւ Պակիստան այդ ամուր դաշնակցությունը։ 6 ատաքսներին հետևելու է եւս 84-ը ըստ հնդկական աղբյուրի։ Նշվում է, որ ընդհանուր 155 միլիոն դոլարի գործարքը նախատեսվում է ավարտել 3 տարում, բայց հնդկական կողմը ցանկություն ունի ավելի շուտ Հայաստան հասցնել զենք-զինամթերքը։ Պատերազմից հետո ունեցած այս ահռելի սպառազինության պակասի եւ մեծ գորուսների պայմաններում գոնե դրական կարող ենք համարել, որ Հնդկաստանից կարողանում է Հայաստանը որոշակի քանակությամբ սպառազինություններ կրել։ Հրետանային 90 կայանքները կարող են երաշխավորել Հայաստանի սահմանների ամբողջական պաշտպանությունը։ Հենակետ վերլուծական կենտրոնի փորձագետը թերահավատ է։ Ասում է 44 օրյա պատերազմից հետո այդ սահմանները գրեթե 3 անգամ մեծացել են։ Նշել, որ այն քանակությամբ, այն բնութագրերով զինատեսակները, որ գալիս են Հայաստան Հնդկաստանից, որ եթե ամբողջությամբ իրենք հասնեն Հայաստան, Հայաստանի 3 անգամ մեծացած սահմանները կարող ենք արդեն համարել պաշտպանված, այդքան էլ ճիշտ չի լինի։ Ամեն դեպքում դա մեր սպառազինության բացը լրացնելու խնդիր է լուծում այս պարագայում։ Թշնամին աչքերը չորս արած հետևում է հայ-հնդկական ռազմական համագործակցությանը։ Սարոյանը նկատում է, Ադրբեջանում սարսափով են ընդունում վերազինվող Հայաստանի մասին ցանկացած լուր։ Բաքվի վախը հենց դա է, որ Հայաստանի վերազինվելը իր համար արդեն սպառնալիք է։ Ցանկացած հայկական կողմի սպառազինություն կլինի, զորավարժություն կլինի, զորքերի բանակի զարգացում կլինի եւ այլն, Բաքուն դա ընդունում է որպես իր դեմ ուղված սպառնալիք։ Հայկական զինանոցը հնդկական զենքերով համալրելը Բաքվի քարոշչությունը ներկայացնում է իբրև ագրեսիայի նախապատրաստություն։ Աշխարհին փորձում է համոզել, թե տեսեք, Հայաստանը հթիռային զինատեսակներ է գնում, բայց հնդկական Պինական, Ակաշը, Ատաքսը պաշտպանական համակարգեր են։ Ինքը քարոշչական տիրույթում օգտագործում է այն թեզը, թե Հայաստանը շարունակում է զինվել, ահա այնտեղ զարգանում է այնպիսի իրավիճակ, որ նրանք դեռևս ուզում են ռևանշի հասնել եւ այլն եւ այլն։ Փորձագետը չի բացառում, որ արդեն 16 օր մեր սահմաններին կուտակված թշնամական զենքերը գործի կդրվեն, քանի դեռ Հնդկաստանից Հայաստան չի մատակարարվել զենքի ամբողջ խմբականակը։ Ալբերտ Սերոփյան, Առաքել Օհանյան, Այլուր